Երևանի քանակեր Զեյթուն վարչական շրջանի ղեկավար Արտակ Հովակիմյանը 2022 թվականի օգոստոսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել պաշտոնը ստանձնելիս իր գույքի եւ եկամուտների հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք վարչական շրջանի ղեկավարը հայտարարագրել է երկու նոր կառուցված դեռևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն եւ մեկ հասարակական նշանակության շինություն քանակեր Զեյթունում։ Գույքերից երկուսը միասնյա, մեկը համատեղ սեփականության իրավունքով է։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է երկու Mercedes-Benz ավտոմեքենա 2019 եւ 2017 թվականների արտադրության։ Հովակիմյանը 76,000 դոլարի եւ 29 միլիոն դրամի չափով ավանդ ունի բանկում։ Պաշտոնը ստանձնելիս նրա բանկային հաշվին եղել է 2,088,000 դրամ, իսկ անխիղ միջոցները կազմել է 50,000 եվրո։ Վարչական շրջանի ղեկավարի կինը Էվելինա Սեդրակյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 անհատական բնակելի տուն եւ միասնյա սեփականության իրավունքով 1 բնակարան քանակեր Զեյթուն։ Տարեսկզբից մինչ հայտարարագիրը ներկայացնելու օրը նա որպես եկամուտ ստացել է 270,000 դրամ աշխատավարձ Big Energo ընկերությունից։ Սեդրակյանը 12,150,000 դրամի չափով ավանդ ունի բանկում։ Հայտարարագիրը ներկայացնելիս նրա բանկային հաշվին եղել է 664,000 դրամ, իսկ անխիղ միջոցները կազմել է 7 միլիոն դրամ։